Դեռվաղ մանկությունից ինձ մոտ հայտնաբերվեց արատավոր մի հակում, համարել ինձ ոչ այնպիսին, ինչպիսին մնացած բոլոր մահկանացուներն են, և տեսեք, թե ինչ փայլուն ձևով դա ինձ հաջողվեց։ Սրանք Դալիի խոսքերն են նրա հանրահայտ «Մի հանճարի օրագիրը» գրքից։ Դալիի և սյուրեալիստների երկար սպասված ցուցահանդեսը Երևանում ռեկորդներ է գրանցում։ Այցելուների նման քանակ ազգային պատկերասրահում դեռ չէր արձանագրվել։ Ամսի 7-ին 60-ներ ու մինչև առեսօր 5000-ից ավել մենք այցելուներ ունեցել ենք։ Ես նկատեցի, որ այս ցուցահանդեսը ոչ միայն ուրեմն իր այցելուների քանակով, այլև մարդկանց տեսակով, որակով խիստ տարբերվում է նախորդ ցուցահանդեսներից։ Եվ ուրախալին նաև նա էր, որ այցելուների թվում ոչ միայն երևանցիներ էին, այլ նաև մարզերից շատ կային։ Ես ինքս ծնունդով վանաձորցի եմ, ու ինձ համար շատ հաճելի է, շատ ուրախալի, երբ իմ համակարգակցիներն էին այստեղ այցելության գալիս ու շատ երկար մարակրկիտ ուսումնասիրում էին արվեստը։ Նաև Գյումրիից էին շատ գալիս, Ալավերդուց էին գալիս, ծանոթներ կային, որոնք արդեն հուշում էին դրա մասին։ Հիշեցնեմ, որ պատկերասրահում երկու միաժամանակյա ցուցադրություն է կազմակերպված։ Դալին և սյուրեալիստները, ուր ներկայացված է 160 աշխատանք, հիմնականում Դալիի օֆորտները։ Մյուս ցուցադրությունը, որ կոչվում է «Սյուրեալիզմը և հայ նկարիչները», բաղկացած է հայ նկարիչների սյուրեալիստական ոճով արված շուրջ 40 գործերից։ ՀԱԶԱՅՆԱՐ 24-թվականին ֆրանսիացի պոետ Անդրե Բրետոնը սկիզբ դրեց գեղարվեստական այս նոր իզմին։ Թեև սյուրեալիստ տերմինը հորինել էր պոետ ու քննադատ Գիոմ Ապոլիները դեռևս 1917-թվականին։ Արտաքին ու ներքին աշխարհների միջև պատներ շքանդելով, սյուրեալիստները մտադրվել էին ազատել ենթագիտակցությունը և հաշտեցնել այն գիտակցության հետ։ Նրանք հավատում էին, որ այդ կերպ մարդուն կփրկեն տրամաբանության ու գիտակցության ակցաններից, որոնք հիմնականում հանգեցնում են բռնության ու պատերազմի։ Կամի հրաշալի դիմանկար, որի գրաֆիկական տարբերակը մենք հիմա տեսնում ենք, Սալվադոր Դալիի մոտ ինչն է կարևոր, այս գրաֆիկական պատկերները, երբ որ նայում ենք, մենք տեսնում ենք իր մեծ ակնածանք սերը դեպի վերածնդի վարպետները, այսինքն ինքը լինելով շմարիտ սյուրեալիստ, ֆրեյդիստական փիլիսոփայությամբ առաջնորդվող մարդ, շատ է կարևորել տեսողականը և վարպետությունը, այդ բանը իրականացնելու ճիշտ ուղին։ Այդ ուղին նա տեսել է միմիայն հին վարպետների մոտ։ Դալին և սյուրեալիստները ցուցահանդեսի գունազրկությունը կոմպենսացվում է հայկական բաժնով՝ Գորկի, Քոչար, Փարաջանով, գունեղ, բազմազան ու շատ տաղանդավոր։ Կան նաև հայ հեղինակներ ցուցադրության երկրորդ մասը, որը ես ավելի մի քիչ քննադատորեն եմ
որին ավելի քննադատորեն եմ մտնում, որովհետև մենք նույնպես ունեցել ենք բավական կարևոր գոնե մեր դաշտում արվեստի հեղինակներ, որ ես գտնում եմ ընտրությունը մի քիչ հապճեպ է արված, պետք է լուրջ աշխատանք վարել, բաց թողումներ կան, չեմ կարող ամբողջովին ասել, այն չի հաջողվել, բայց կարծում եմ հայկական մասով պետք է երկար աշխատել. Պատմականորեն կարևորված մարդիկ վրիպեցին, ներկայացվեցին մարդիկ, որոնք պատմականորեն կարևոր են, բայց ոչ սյուրրեալիզմի դաշտում. Լոս Անջելեսի Արժիլե պատկերասրահից Երևանյան ցուցահանդեսի համար 160 բացառիկ նմուշների տեղափոխումը և ապահովագրումը իրականացրեց Ինգո Արմենիա ապահովագրական ընկերությունը։